Դերոջը խոսքի մատակարարության ժամանակը պիտի տանք, պիտի խնդրեմ վերաբադվելի Փոլ Էկմեկ ջան։ Morning. Բարելույս says. Each of us here have a story. We all have individual stories that we know how Christ changed us. Ամեն մեկս մեր անձնական պատմությունը ունենք, ինչպես Տերը մեզ փոխեց։ Only you know how you used to be and then how you are now. Գիտես քու կյանքիդ մասին ինչ է իր անցյալին եւ Հիսուսի փրկության միջոցով ինչ ես հիմա։ I was addicted to this. I did this. I was this kind of person. I was self-centered, but Christ made me this way now. Այս բանին մոլի էի, անձնագետրոն էի, այս բաներու մեջ անձնասեր էի, բայց Տերը զիս փոխեց։ Because that's what Jesus does. He comes into people's lives and he changes them overnight and over time. Հիսուս այդպես կնե, մեգումը կյանքի մեջ կուքա եւ ամիջապես եւ ընթացքին իրենց այդ կյանքի հաջորդ ամիսներուն դարիներու մեջ կփոխե զիրեն։ In the same way, he came into the disciples' lives and he changed them. Նույն կերպով աշակերտներուն կյանքի մեջ Հիսուս եկավ եւ զիրենքալ փոխեց։ The Apostle John, at the end of his life, he wrote 1st, 2nd, and 3rd John. Հովանու արաքյալը իր կյանքին վերջավորության այդ երեք իր նամակները առաջին, երկրորդ, երրորդ Հովանու նամակները գրեց։ And the number one theme is loving God and loving others. Եվ փնապանը փուն այդ նամակներու մեջ թիվ մեկը Աստված սիրելը եւ ուրիշներ սիրելն էր։ But John wasn't always this way. He never always thought this way. Բայց Հովանես այդպես չէր անցյալի կյանքի մեջ, այդպես չէր խորեր միշտ։ He wasn't always a strong leader. Զորավոր առաջնորդը չէր եղած։ He wasn't always selfless like these letters Միշտ portray. այդպես անձնազոհ չէր եղած, ինչպես այս նամակները գրած են։ And he and the rest of the disciples didn't always follow the way of Jesus. Եվ մյուս առաքյալներն միասին Հովանեսի պես Հիսուսի ըսածներուն, բադվերներուն լման չէին And հետևած։ so open to Matthew 20. We're going to go back to the beginning of their story when they were young men just starting to follow Jesus. Իրենց կյանքի սկիզբը երթանք, երբ նոր երդասարդ տակավին Հիսուսի սկսան հետևիլ։ And at this point in their lives, they didn't truly understand what it meant to follow Jesus. Մատթեոս 20-ի մեջ իրենց կյանքի այս ընթացքին տակավին չէին հասկացած լման ինչ ասել է Հիսուսի So հետևի։ Matthew chapter 20, verse 20. Մատթեոս 20 համար 20։ It's a story about the mother of James and John coming to Jesus with a request. Հովանեսի եւ Հակոբոսի մայրը Հիսուսի գուքա եւ խնդրվածքը գներ։ So verse 20 it says, Then the mother of Zebedee's sons came to Jesus with her sons and kneeling down asked a favor of him. Այնադեն Զեփեդիոսի որդիներու մայրը իր որդիներուն հետ եկավ Հիսուսի երկրպագություն գներ ու փամը գխնդրեր անգե։ And Jesus asked, What is it you want? Եվ Հիսուսը ասավ. Ինչ կուզես։ And she said, Grant that one of these two sons of mine may sit at your right and the other at your left in your kingdom. Ասավ Հիսուսի. Ասե որ այս իմ երկու որդիներս մեկը աջ կողմդ եւ մյուսը ցախ կողմդ նստին քու թակավորությանդ մեջ։ And Jesus responds, You don't even know what you are asking. Պատասխան տվավ Հիսուսը ասավ. Չես գիտեր ինչ կխնդրես։ So here we have an odd request by James and John and their mother. Ծևով մդարօրինակ խնդրվածքը Հովանեսի Հակոբոսի եւ իրենց մորը գոմե Հիսուսի։ It says a few things about them. Իրենց մասին բաներ մգսե։ First, they don't really understand who Jesus is. Չեն հասկնար իրական թե Հիսուս ով է։ They're thinking about a kingdom maybe on earth that he's going to be a ruler over, and they want to be his right and left hand men. Գխորեին որ գերեւի թակավորությունը Հիսուս աշխարի վրա պիտի հիմնե, ուրեմն աջ ցերկը, ցախ ցերկը Հովանեսը Հակոբոսը ըլլա։ And they just want glory and prestige. Փառք եւ բադիվ գխնդրեին։ And so Jesus looks at the brothers and asks them a question. He says, Can you drink my cup? Հիսուս աշակերտներուն գնայի եւ իրենց կհարցնե. Գրնակ խմել այն քավատը զոր ես պիտի Meaning he խմեմ։ says, James and John, can you suffer with me? Can you go through the things that I will go through? Հովանես, սիրելի Հակոբոս, գրնաս
չարչարվիլ, այդ բաներեն անցնիլ ինչպես որ ես պիտի անցնիմ։ And they respond really quickly and they say, we can. Ամիջապես կպատասխանեն գրնանք կսեն։ And so we look over to the left or the right where the other 10 disciples were standing, and the Bible says that they were angry at them. Եվ գնայիս քիչ մշուրջը գտեսնես մնացած 10 աշակերտները որ գլսեն ինչ կբադահի, Աստծո խոսքը գսե փարգացան իրենց The մեջ։ 10 disciples were standing there grumbling together, angry at the other 2 disciples. Եվ յանոնք որ լսացին, նեղվեցան եւ կփարգանային աս երկու եղբայրներուն համար։ Maybe they thought, I can't believe these 2 guys are asking this question. How Միտկերնում- improper is this? Միտքերնու մեջ կամ իրարուսին չենք հավատար որ այս տեսակ փամաս երկուքը կհարցնեն Or Հիսուսին։ maybe they thought, why didn't they include us in that? Կամ կարելի խորեցան որ մենք հոս ինչ ենք, ինչու մեզալ չթրին այդ խնդրվածքի Why didn't մեջ։ they ask, can all of us be at your right and left hand in your kingdom? Խորեցան գայլի ասելու որ ինչու չես հարցներ բոլորս ալ քեզի հետ թակավորությանդ մեջ կարևոր մարդիկ And լանք։ so all 10, including Peter, maybe was the leader of that grumbling, asking, how can they ask Jesus this Ուրեմն question? այդ բոլոր մնացած 10-ն գայլի Պետրոսն ալ իրենց գլուխը ըլլալով նեղվեցան որ ինչպես ասանք հարցումը And so իրենք if you look կացնեն։ at the scene, things were unraveling. Եվ այս բարական գտեսնեք մեջտեղը փոթորիկ մգարած եղածին։ In sports, when tempers are flaring, when things are unraveling, when things are getting out of hand, what does the coach do? Մարզանքի ընթացքին, խաղերու ընթացքին, երբ որ իրար կանցնի բաներ ուզազնում բես չլար, քոչը մարզիկը ինչ կնե։ He calls a timeout, gets in the middle, and gets everyone around him and starts talking to them. Ամիջապես time out կգանչե, գեցեք կսե, կգանչե բոլոր իր խաղցողները մեջտեղնին կմտնե եւ կսկսի հետերնին խոսիլ։ And he tries to refocus them. Եվ իրենց կետրոնացումը յետ խաղին վրա կարևոր բանին վրա տնե։ And sometimes it works, and then sometimes it doesn't. Երբեմն գահաճողի իր ըրածը, երբեմն ալ չի հաճողի։ And so in the same way, Jesus looks at the situation, he sees everybody's hearts. Հիսուս այս բարակային ալ գտեսնե վիճակը բոլորին սրդերը կքննե գիտե And he sees that he needs to address this. եւ գիտե որ պետք է այս հարցը լուծե, խոսի ասոր And մաս։ he just stops everything Amen, and then pan. calls them around him. Ամեն բան կգեցնե իր 4 կողմը իրենք կգանչե And he tries to refocus them. եւ կգետրոնացնե իրենց ուշադրությունը ավելի կարևոր բանի։ And he tells them their goals are wrong. Եվ գսեցեր գեդը նշանագեդը սխալ է։ He says you have a distorted perspective on life. Սխալ հասկացած եք իրական կյանքի իմաստը։ Your values are reflecting worldly values. Ձեր արժեքները որ բաներու վրա գտնեք աշխարհի արժեքներն And են։ you're going after glory and prestige. Երթակ յետևեն парքի բադիվի նշանակության կարևոր բաներու։ And so let's read verse 25 to 28. Jesus called them together and said, you know that the rulers of the Gentiles lord it over them, and their high officials exercise authority over them. 25-րդ համարեն շարունակենք 20-րդ գլուխ Մատթեոս իսկ Հիսուս իրեն կանչեց զանոնք եւ ասավ Գիտեք որ ասկերուն իշխանները գդիրեն անոնց եւ մեծամեծները գիշխեն անոնց And he goes on saying, not so with you. Բայց ծեր մեջ այնպես պիտի չլա Instead, whoever wants to become great among you must be your servant. Հաբացես մե ով որ մեծ ըլլալ գուզե թող անիգա ծեր սպասավորը ըլլա And whoever wants to be first must be your slave. Ու ծես մե ով որ առաջին ըլլալ գուզե թող անիգա ծեր ծարան ըլլա Just as I did not come to be served, but to serve and to give my life as a ransom for Ինչպես many. ես ալ որդի մարդո չեկա սպասավորություն ընդունելու, հաբա սպասավորություն ընելու։ He says, this is the way the world works. Աշխարհը այդպես գնե։ He says, rulers, people in leadership take advantage of everybody else. Իշխաններ, առաջնորդներ արիթ գոկտակորձեն եւ գդիրեն անոնց վրա They որ control them. They are prideful. գգարավարեն անոնք, հբարդ They առաջնորդներ relish power. եւ գուզեն այդ զորությունը ունենալ։ And he says, not so with you. Բայց ցեզի հետ այնպես չլա։ He says, you need to be a servant to other people. Դուք պետք է որ սպասավորը լակ, ծառա լակ ուրիշներուն։ He looks at James and John maybe and says, if you want to be first, you must be a slave. Եվ հավանական է Հովաննեսի Հակոբոսի նայեցավ ասավ եթե դուք առաջին գուզեք լալ ծառա պետք է լակ։
That's how it works with me, Jesus says. That's how I view greatness. Իմ հետս անանգ պետք է լա գսե Հիսուս։ Ես մեծությունը անոր մեջ կտեսնեմ։ We don't know if the disciples accepted that right on the spot, but we know later on it formed them and changed them Չենք to գիտեր live որ that way. չենք գիտեր որ այդ օրը կոնե այդպես ընդունեցին իրենք, բայց գիտենք որ ժամանակի ընթացքին իրենց կյանքերը այդպես եղան։ In these verses, Matthew 20 on, Jesus redefines greatness. Մատթեոս այս 20-րդ գլխում 20-րդ համարեն սկսյալ Հիսուս կնշանակ նկարագրե մեծություն։ It's not about how powerful you are, how successful you are. It's about how much you serve. Մեծությունը ոչ թե զորության մեջ է կամ հրճագավոր լալու մեջ է, հապա ինչպես կծարայես։ Jesus is saying, if you want to be number one, you must be a slave. That's how I view greatness. Հիսուս կսե եթե թիվ 1 գուզես լալ պետք է որ ծարայես, այդպես կտեսնեմ ես մեծությունը կսե Հիսուս։ In God's eyes, those who think they should be loved, who think they should be adored, who think they should be revered, are last. Աստծո աչքի մեջ անոնք որ գուզեն սիրվածը լալ նշանավորը լալ մարդիկ իրենց հարկեն ընեն Հիսուսի Աստծո աչքերում մեջ ադի իրենց վերջին դեղը Those people who think they are strong and great in God's eyes are actually weak. անոնք որ խորին որ շատ զորավոր են մեծ են Աստծո աչքերում դգար են անոնք And what example does he give them? եւ ինչ օրինակ Հիսուս կուտա He իրենց says, look over to me, I am the example. ինձ նայեցեք կսե օրինակը ես եմ He says, me, the God of the universe, did not come to be served by you, but came to serve. ես կսե որդի մարդո այս դիեզերքի Աստվածը չեկա որ սպասավորություն ընդունիմ հաբա որ սպասավորություն ընեմ He says, I came to serve and to die for many. եկա որ ծառա ըլլամ սպասավորը լամ ցեզի եւ շատերու փրկանք ըլլալու մերնիմ So if Christ is the example, how can we not be like that? եւ եթե Հիսուս է օրինակը ինչպես մենք այդպես չլանք Because many of us these days, we think we deserve to be served and revered and adored. շատերս այսօր մենք խորինք ու այդպես մեզի պետք է ծառայեն մեզի պետք է հարկեն մեզի մեծ թիրքերու տնեն We can't let go of ourselves. եւ չենք ուզեր մենք ինքնինքնես We վազանցնել stay self-centered and we stay proud. անցնագետրոն գլանք անցնասեր գլանք հբարտ գլանք And we go on the Christian life thinking following Christ is only about reading the Bible and singing, but it's not. եւ խորինք որ քրիստոնեական կյանքը ապրիլը սուրբ գիրքը գարթալ է երկել է միանադիգա է բայց adank չէ This passage is saying it's also about serving like Jesus did. այս հատվածը մեզի կսորվեցնե որ նաեւ քրիստոնեական կյանքը ծառայություն անել է ինչպես Հիսուս արավ We're going to watch a video right now, a really familiar one. We've seen it up here on a Sunday morning before. Last Friday, we watched it at the prayer walk, if you were at that station. But it's about service. շատ շարժապատկերն է դիտեցնենք ասկի առաջ կրնանք տեսածը լալ անցյալ ուրբաթ մեր այդ դողանսկի աղոտքի դողանսկի ադենալ թիդեցինք ծառայության մասին So let's pay attention and watch this. մտիգնենք So if you caught any of those titles on those people, some of them were fighting addiction, discontent with life, recently lost his job, working 2 jobs to feed her kids, and a few more. Պատմությունը հետևեցանք առաջին աչքով երբ կտեսներ ամեն մարդը փարգացած էր բայց երբ որ այդ ակնոցը հակավ որ դարբեր ծևով նայի մարդիկ կային որ իրենց կորձը գործունեած էին իրենց սիրելին մահացած էր մեկը գա որ միայն փաթուկը պետք ուներ մեկը սեր պետք ուներ մեկը մոլության մեջ դժվարության մեջ էր դարբեր ակնոցով կրծավ տեսնել իր 4 կողմը And so we have this self-centered man seeing truth and changing him at that point. Սկիզբ ամեն բան իրեն 4 կողմը գթարնար անցնասեր իրեն մասին գխորեր բայց երբ ճշմարտությունը տեսավ փոխվեցավ ամեն բան And of course, we don't have glasses like that will tell us what every person is going Եվ through. շիտակ է որ այդ տեսակ ակնոցներ չունենք որ երբ տնենք ամեն մեկուն սրդին մեջինը գրնանք գիտնալ But I wonder if we did, what would pop up on our heads right now? բայց եթե իրական գրնայինք գիտնալ ինչ պիտի խորեինք արդյոք ինչպես պիտի If ապրեինք it was anything related to what we saw up there. արդյոք գա բաներ որ ինչ որ հոն տեսանք մեր կյանքի մեջ I'm sure that would be there and much more. Պիտի լա այդպես մեր 4 կողմիներու մեջ ալ մարդիկ adank դժվարությունները կանցնին We don't see those words, but Jesus calls us to serve everybody. Անոնք կրնա չի տեսնել մենք մարդոց սրդերուն վրա այդպես կարդանք բայց Հիսուս մեզ կգանչե որ
ծարայենք The բոլորին։ point of the video is that child in the beginning. Գեդը այդ վիդեոին ալ սկիզբը այդ մանուկը որ օթոին յետևեն անցավ։ Because he saw him almost every day, and the point was for that man to go and change that boy's life. Ամեն օր գտեսներ ադիգա եւ կփարգանար որ օրը պիտի զարնեմ զինքս սխալմամբ, բայց գանչվեցավ որ երթա եւ դարբերություն մնա այդ մանուկին կյանքին մեջ։ And the boy just needed someone to care for, and he had many chances to do that. So that's all he had to do, go and talk to him, become his friend. Տղան պետք ուներ մեկը որ իր մով գեհետակրկրվի եւ ինքնալ ադի ըրավ քնած հետը սկսավ խոսել։ So the people that are closest in our lives, we have a chance to make a difference in their lives because of what Jesus said. Մարդիկ որ մեր կյանքի մեջ մոտ են մեզի, Հիսուս կուզե որ իրենց կյանքի մեջ դարբերությունը անենք։ You might or might not know what's going in their minds, through their minds in their life. Գրնաս քիդնալ կամ գրնաս չքիդնալ ինչեր գանցնի թիմացինին մտքին մեջ կյանքին մեջ։ But if you live like Jesus did, you will make a difference in their life. If you Բայց եթե- love and care like he did. Բայց եթե ապրիս ինչպես որ Հիսուս կապրեր, ինչպես որ Հիսուս հոսսավ, այնադեն գրնանք անել այդ դարբերությունը։ And so just like he taught his disciples, you need to be the first one to serve. Եվ ինչպես աշակերտներուն սորվեցուց Հիսուսալ, թուն առաջ ծարա սպասավոր պիտի ալաս։ When was the last time you stopped thinking about yourself and started serving someone else? Վերջին անգամ երբ էր որ գեցար քու մասիդ խորել է, քու մասիդ հոգտանել է միայն եւ ուրիշը ծարայելու, ուրիշի սպասավորելու համար կորձեր։ It's hard not to be self-centered. We always think about our lives, but we have to step out of that somehow and care for another person. Այո, դժվար է անելը, այդ բասեն դուրս ելնել, ուրիշին աչքը թեպի դուրս անելը, բայց դերոճմե այդպես կանչված են կնելու։ And so Matthew 20 changed the disciples' lives, but another event also changed them. Մատթեոս 20-ը աշակերտներուն կյանքը փոխեց, նաև ուրիշ բան մնալ իրենց կյանքը փոխեց։ It was an event a night before the crucifixion event started happening at the supper, the washing of feet. Այդ վերջին օրերու մեջ, վերջին ընտրիկի ադենը ոտն լվայի բարակային։ That's in John 13. If you want to read it, I'm just going to tell you the story. Հովանու ավետարանին 10-րդ գլխուն մեջ գրված է Basically, the disciples witnessed something that was amazing to them. Their rabbi started washing their feet. Աշակերտները փամը տեսան, որ զարմացան այդպես։ Իրենց ռաբբին, իրենց ուսուցիչը, իրենց տերը սկսավ իրենց ոտքերը լվալ։ He got up and wrapped a towel around himself and washed their feet. Այդ անցերոցը գաբեց 4 կողմը եւ սկսավ աշակերտներուն ոտքերը լվալ։ And in the end, he said, "Do you understand what I've done for you?" Եվ վերջավորության հարցուց իրենց. Հասկացաք թե ինչ ըրի ցեզի։ He said, "Do you understand what just happened right now? Հասկացաք թե ինչ պատահեցավ ճիշտ հիմա։ That Jesus, the Son of God, washed your feet." Հիսուս Աստծո որդին ծեր ոտքերը In the լվաց։ story, Peter couldn't believe it. Պատմության մեջ կգարտանք Պետրոս չհավատաց եղածին։ And in verse 14, he says, "Now that I, your Lord and your teacher, have washed your feet, you also should wash one another's feet." Ինքը հոնդերը ճուզեց իրեն ըլլալ։ Ես պետք է անեմ ծերը։ Պետք է որ դուքալ իրարու ոտքերը Հիսուսը ասավ պետք է ես անեմ եւ դուքալ իրարու ոտքերը We լվալ։ need to serve one another. Իրարու ծառայություն պետք է անենք։ These events and many others shaped the disciples' minds and lives so that they became different people. Այս պատահածները եւ ուրիշալ իրենց կյանքերը փոխեցին եւ իրենք դարբեր անցիկ եղան։ So if you look at John in the beginning of his life, in the ministry, asking Jesus to be number one, and then you look at his letters, it amazes you the things that you read. Եվ ահավասիկ ինչպես տեսանք Հովաննես եթե նայինք, ինչպես էր սկիզբը աչքը եւ ցախը նստիլ եւ ինչպես իր նամակները կտեսնենք վերջավորության այնպես փոխված էր ինքը։ He says things like, "Do not love the world or anything in it." Գսե իր նամակներում մեջ աշխարհը մի սիրեք ինչ որ ալ աշխարհի մեջ կա։ He says, "Love one another." Զիրար սիրեցեք։ He says, "We ought to lay down our lives for our brothers and sisters." Մեր կյանքերը պետք է տնենք մեր եղբայրներուն, քույրերուն համար He գսե։ says, "Love not with words, but with action." Միան խոսքերով մի սիրեք գսե, կորցկովալ սիրեցեք You would զիրար։ wonder if this is the same person who went to Jesus and said, "Let me be at your right hand." Եվ գզարմանաս որ ասի արդյոք նույն Հովաննեսն է որ սկիզբը քնած եւ ուզեց Հիսուսի աչ կողմը նստիլ։ But it's because it's coming from a heart of a person that was shaped by Jesus. Բայց գուքա սրդեմը որ
Հիսուս փոփոխություն արավ այդ սրտի And մեջ։ it doesn't happen overnight. Եվ մեկ շերվա մեջ չլար, It happens over time as Jesus shapes you and forms you. ժամանակի ընթացքին գլա, եթե գարդոնես Հիսուս, որ քեզ զիս գոփե շտկե պատրաստ է։ And even Peter, who was a very different person, he started preaching and healing, and he ended up dying for Jesus. Եվ նույնիսկ Պետրոսը, որ ինչ տակարյուն անցումը սկիզբը սխալներով լեցուն, բայց վերջավորության սիրեց, հետևեցավ Հիսուսի, նույնիսկ կյանքը տվավ Հիսուսի So համար։ let's think about this. Servanthood is greatness. Եմ հիշենք ասի, ծառայությունը մեծություն է։ There's people all around you who need help, especially that guy who's fighting addiction, bringing the coffee. You would never think from looking at his face that he's going through something like that. Մարդիկ մեր 4 կողմը պետք ունին մեզի։ Այդ շարժաբատկերի մեջ ալ անցը որ սուրճը փերավ դղուն, իր ժբիդեն դուրսեն հեչ հայտնի չէ որ երբեք մոլության մեջ կդարավի։ If we serve like Jesus, Հիսուսի պես եթե ծառայենք, we will obey his commands. That's one of his իր commands. պատվերները, իր ըսածները պիտի կատարենք As հնազանդի։ part of our Christian life, we need to make a difference in other people's lives. We need to get out of ourselves. Մեր քրիստոնեության մեջ է ադիգա, մեր անցեն դուրս ելնելով ուրիշներու So ծառայել։ let's pray today that today, this event, these stories make a little change in our heart. Աղոթենք որ մենք կալ մեր կյանքի մեջ այսօր այս պատկամով այս պատմություններով դերը մեր կյանքի մեջ տարբերություն ունի։ Let's pray. Աղոթենք։ Lord, we thank you for these stories about servanthood and love that you have taught us. Շնորհակալ ենք Տեր այս պատմություններուն քու սորվեցուցածիդ մեզի ինչպես սիրել, ինչպես ծառայել։ I pray for anybody here who has a similar title on their head right now, like in the video. Գաղոթեմ Տեր, որ մեկը եթե գա այդպես քրությունները իրենց սրդին վրա կցուցունեն ինչ վիճակ է որ կանցնի։ I pray that you send someone to them to Գաղոթեմ help որ them. գաղոթեմ որ գրգես անցմը իրենց օգնելու։ And if we are going after glory and prestige, Lord, we ask you to forgive us. Եվ եթե դեր առանց գիտնալու կամ գիտնալով մենք փառքի բադիվի յետևե գերտանք ներեմեսի դեր։ I ask you to reshape our focus, reshape our minds, our worldview on this idea of greatness. Մեզի յետփեր գետրոնացուր մեր խորհուրդները նորեն մեծությունը հասկանանք թե ինչպես կուզես որըլան։ And help us love and serve like you did. Եվ օգնե որ մենք սիրենք եւ ծառայենք ինչպես թունրիր։ We pray this in Jesus' name, Lord. Amen. Հիսուսի անունով գաղութենք։ Ամեն։